Այս անգամ եւս խումբ փաստաբաններ ակցիա կիրականացնեն ներքին գործերի նախարարության շենքի առջև։ Փաստաբանները քայլերթով փաստաբանների պալատից շարժվում են ներքին գործերի նախարարություն։ Հիշեցնենք, նախորդ անգամ փաստաբանները հանրայնացրել էին իրենց պահանջները, մեջբերում եմ, խստորեն դատապարտում ենք ներքին գործերի նախարարության, ոստիկանության, Երևանի քաղաքային վարչության կենտրոնի, բաժնի եւ այլ ոստիկանների կողմից հունիսի 7-ին փաստաբան Կարեն Ալավերդյանին ծեծի ենթարկելու, նա նկատմամբ ձեռնաշղթաներ կիրառելու, արցունքաբեր գազ կիրառելու, ինչպես նաեւ փաստաբանին ձերբակալելու եւ խուզարկության ենթարկելու դեպքերը։ Ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք հապաղ դադարեցնել փաստաբան Կարեն Ալավերդյանի ծեծին մասնակցած ոստիկանների, այդ թվում Ալբերտ Մկրչյանի, Դավիթ Դավթյանի, Հրանտ Իսկանդարյանի, Նարեկ Խաչատրյանի եւ Սերյոժա Հովակիմյանի լիազորությունները։ Ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք դադարեցնել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, Երևանի քաղաքային վարչության կենտրոն, բաժնի պետի լիազորությունները։ Նշենք, որ փաստաբանները բողոքի ակցիային իրականացրել նաև գլխավոր դատախազության շենքի առջև, խորհրդանշական հերուստա ցույց նվիրելով դատախան, որպեսզի նա տեղյակ լինի երկրում կատարվողի մասին։ Քայլերթով նաև օրեր առաջ շարժվել էին դեպի Եվրոպայի Եվրամիության Հայաստանի գրասենյակ, ինչպես 168-ի հարցին ի պատասխան նշեցին փաստաբանները, մինչ այսօր որևէ ակցիա, որևէ բողոք չի ստացել համարժեք արձագանք եւ որևէ արձագանք առհասարակ։ Նշենք, որ օրեր առաջ փաստաբանների պալատը դիմել էր նաև միջազգային գործընկերներին, վերջիններիս ուշադրությունը հրավիրելով Հայաստանում ոստիկանության աշխատակիցների կողմից փաստաբանին բռնության ենթարկելու դեպքին, ի պատասխան Եվրոպայի փաստաբանների եւ իրավաբանների միությունի խորհուրդը անդրադառնալով 2023 թվականի ընթացքում տեղի ունեցած երկու դեպքերին, ես հիշեցնեմ մեզ հետևողներին, որ 4 ամսում բռնության երկու դեպք է արձանագրվել փաստաբանների հանդեպ։ Եվրոպայի փաստաբանների եւ իրավաբանների միությունների խորհուրդը խստորեն դապարտել էր փաստաբանների նկատմամբ բռնություններն ու կոչով դիմել նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Գրության մեջ մասնավորապես նշված էր, Եվրոպայի փաստաբանների եւ իրավաբանների միությունների խորհուրդը խստորեն դատապարտում է վերոհիշյալ փաստաբանների նկատմամբ բռնության այս գործողությունները եւ հորդորում ձեր հետազանցության անել հնարավոր ամեն ինչ ապահովելու այդ բռնության դեպքերի լիարժեք եւ անաչառ քննությունը, պատասխանատուներին միջազգային չափանիշներին համապատասխան պատասխանատվության ենթարկելու նպատակով մեջբերման ավար։ Ի դեպ, մեր հարցադրմանի պատասխան Փաստաբանների պալատի նախագահ Սիմոն Բաբայանը նշեց, որ նախագահ Խաչատուրյանը եւս չի արձագանքել այս ուղերձին։